Ողջույն ձեզ։ Արգելի հայրենակիցներ, ձեզ հետ կրկին ազգային օրակարգ հաղորդաշարն է։ Եվ այսօրվա մեր թողարկման ընթացքում տաղավարում ձեզ հետ լինելու ենք մենք, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ պարոն Արա Հակոբյանը և ես, ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ Հայկ Փայցյանս։ Պարոն Հակոբյան, սկսենք մեր զրույցը և մենք այսօր որոշել ենք, որ զրուցել ենք ներքաղաքական իրադարձությունների և բնականաբար ներքաղաքական առանց արտաքին քաղաքականների դիտարկել անհնարը։ Այսօր Հայաստանում են ԱՊ երկրների արտաքին գործերի նախարարները, ՀԱՊ երկրների կներեք, արտաքին գործերի նախարարները գագաթնաժողով է տեղի ունենում, հարցեր են քննարկվում երկողմ, նաև չէ, Հայաստանի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարները են հանդիպում, հայտարարություններ են անում։ Այս ամենի մասին խոսենք, բայց մի հետաքրքիր հարցի մասին եմ ուզում նախաբանի մասին զրուցենք ձեր թույլ տվությամբ։ Երևի մեկ կամ երկու ամիս առաջ էր հայտնի Արցախի փարոխի իրադարձությունները։ Ի վերջո ինչ եղավ այնտեղ, ինչ եմ կենտրոնանում, ինձ ուզում կենտրոնանք մասնավոր փարոխի, որովհետև առնվազն իմ գնահատմամբ, մեր գնահատմամբ փարոխում այն ինչ տեղի ունենում, կարծես են փոքրացված, հա, մասշտաբներով փոքրացվածն է, ինչ տեղի ունենում ընդհանրապես կարելի ասել Հայաստանի և Արցախի հետ։ Այդ ակրի ինչ տեղի ունեցավ, եկեք այն հասկանանք և մեր լսողներն էլ լսեն։ Տեսեք, երեք մամուլի ասուլիս տեղի ունեցավ, Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ներկայացնող առաջի դեմքի, Արադ Միրզյանի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովի միջև, և մամուլի ասուլիսի շրջանակում անդրադարձ եղավ ոչ միայն հայ-ռուսական հարաբերություններին, այլ նաև հայ-ադրբեջանական հարաբերություններին։ Ես անպայման կանդրադառնամ փարոխի խնդրին, բայց դա ունի որոշակի, ինչպես դուք ասացիք, նախաբան։ Իսկ նախաբանը հետևյալն է, որ Լավրովը եկել էր Հայաստան Թուրքիայից և այնտեղ ունեցել էր հանդիպում Չավուշօղլուի հետ, Թուրքիայի արտաքին գործերի նախարարի, և այլ հարցերի շրջանակում նաև քննարկել էին Հայաստանի և Արցախի հետ կապված հարցերը։ Եվ շատ կարևոր է, որ անդրադառնալով հայ-ադրբեջանական և հայ-թուրքական հարաբերություններին Ստամբուլում, թե Անկարայում հանդիպումը որտեղ է, ճիշտ ասած կարող ասխալվեմ, հարցը դա չի, ասվեց հետևյալը, որ և Թուրքիայի արտաքին գործերի նախարարի կողմից և Լավրովի կողմից դա վերահաստատվեց, որ այնուամենայնիվ այն ձևաչափը, որում և թուրքերը և ռուսները նախատեսում են տարածաշրջանում ունենալ հարաբերությունների չակերտներում կարգավորում կամ այլ բարերով ասած վերահսկում, դա 3+3-ն է։ Այո, նախարարի ժամանակ էլ մեր մոտ էլ դա ասաց։ Մեր մոտ դրան անդրադարձ եղավ, բայց անդրադարձ եղավ նաև հղումով դեպի Թուրքիայում եղած հանդիպումը։ Դա մեկ, որը շատ կարևոր է, այսինքն թուրքերի նախաձեռնությունը տարածաշրջանը փաստացի վերահսկել ռուս-թուրքական ծիրում, որովհետև 3+3 չի իրականում, այլ 3+2 է, եթե թվաբանությամբ նայեք, որտեղ Վրաստանը արդեն հրաժարվել է, այդ 5-ից մեկը Հայաստանն է, որը տվյալ դեպքում սուբյեկտայնություն որպես այդպեսին չունի, և նրա մասին և նրա շուրջ գործում են, բայց ոչ առանց հայերի մասնակցության փաստորեն։ Իսկ մնացած 4-ը, 3-ը դա ռուսներն են և 2 թուրքական պետությունները, դե Իրանն էլ ինչքանով դրա մեջ կներգրավի, դեռևս պարզ չի, բայց այնուամենայնիվ Իրանին ոնց էլ այլ ընտրանք ուզում են չթողնել։ Իսկ ամենակարևորը, փորձում են դուրս մղել արևմուտքին և հավաքական արևմուտքը, որովհետև և ԱՄՆ-ն և Ֆրանսիան էին, չենք մոռացել դեռևս Մինսկի խմբի եռանախագահների 2 նախագահները, և մնացած, օրինակ, նին Չինաստանը, և մնացած այլ աշխարհքաղաքական գործոն հանդիսացող կամ ուժային կենտրոն հանդիսացող երկրներին։ Եվ դրան անդրադարձ դարձ եղավ Ստամբուլում 3+3 ձևաչափին, և նաև հերթական անգամ թուրքերը, ի հեճուկս մեր ճարպիկ գավառամիտ քաղաքական և դիվանագիտական գործիչների,
Շեշտեցին, որ գիտեք ինչ կա, այս Հայաստանի հետ հարաբերությունները թուրք-հայական եւալեն անպայման կապված են, թե հայերը իրենց ոնց կպահեն Ադրբեջանի հետ կապված հարցերում, ինչպես կկարգավորեն այդ հարցերը եւալեն, այսինքն հերթական անգամ թուրքերը ցույց տվեցին, որ կա համակարգված, կա համադրված թուրքական ընդհանրական շահ և թուրքական ընդհանրական նպատակներ։ Եվ ինչքան էլ մեր գործիչները նորից չակերտներում տասնամյակներ շարունակ ասում են, «Այ գիտեք, մենք այնքան խելացի ու ճարպիկ եւ այնքան որ կարողանալու ենք տարանջատել»։ Բան եւ փորձերը եղավ իհարկե, եւ ամեն փորձը տապալվեց, որովհետեւ թուրքերը եւ ադրբեջանցին ասին, «Մի րոպե, հարգելիներ, դա տենց չի»։ Եվ պատերազմի վերջի փուլն էլ հենց դա ցույց տվեց, որ համատեղ էին։ Հիմա եթե թուրքը տեղի դեղ մի կարևոր բան է արդարանալ, դեր թուլ տվեց, ուրեմն եւ երեք գումարած երեք հայ, այսպես քննարկեցիք եւ վերլուծեցիք, ես հիշեցի նորից է ձեր կողմից շատ քաղաքական եւ չակերտորալ գործիչներ, ովքեր ասում են, այ Ամերիկան դուրս չի գալի տարածաշրջանից, որովհետեւ ասում են, այդ երեք գումարած երեքի շրջանակներում Ամերիկան մնալու է տարածաշրջանում, հանձին իր հավերժական դաշնակից, իր ՆԱՏՕ-ի գործընկեր եւ չգիտեմ, այսպես այնպես հանձին Թուրքիայի։ Այսինքն ուզում են այդ աստայության այդ տեսակետի համաձայն դա Ամերիկան տարածաշրջանից դուրս հանելու բան չի, սա նույն իմ ասած գերշտական ճարկության դրսևորում է, երբ որ իրենց Եվ տեսակետները, եւ դիտարկումները, եւ թեզերը, եւ սկզբունքները, եւ մոտեցումները տապալվում են, ուզում են ինչ-որ ձևի այդ տապալումի տակից դուրս գալ եւ հերթական մանիպուլյացիա եւ ինչ-որ բան, դրույթ կամ թեզ շրջանառել, չի ստացվել ու չի ստացվելու։ Փորձը արվում, այո, հավաքական արևմուտքը եւ ոչ միայն, ինչպես եւ ես ասացի, նաեւ այլ շահագրգիր երկրներ, որոնք տարածաշրջանում իրենց ազգային եւ պետական շահերը ունեն, դուրս մղել թուրք-ռուսական ծիրի շրջանակում, բայց դա չի ստացվել վերջի մի քանի տասնամյակի շրջան տիրույթում եւ չի ստացվելու։ Նրանք ունեցան ձեռբերում, ոնց որ Շոյգուներ ասում, թուրքերի հետ միասին մենք լուրջ հարց լուծեցինք Արցախի հարցը, նրանք ունեցան լուրջ ձեռբերում եւ դրանով այդ ձեռբերումով իրավիճակ փորձեցին փոխել, իրավիճակ փոխվեց ի վնաս հայերի, որտեղ հայկական գործոնը էապես նվազեց տարածաշրջանում, բայց դա չի նշանակում, որ աշխարհքաղաքական մյուս գործիչները, մյուս երկրները համակերպվել են այդ իրավիճակի դրած, համակերպվել են ավելի շատ հայկական կողմը ներկայացնողները եւ այդքան։ Եվ մենք միշտ կարկավորում ենք, որ անկախ նրանից, ով ուզում է համաձայնվի, ով ուզում է չհամաձայնվի, եթե ստեղծան մենք կամ մեզ ներկայացնողները համաձայնվում են, ինչ լուծում էլ լինի, մեկ է այստեղ դա լինելու է, դա ի վերջո լինելու է։ Ի հաշիվ մեզ, էլի մեր հաշիվ։ Մեր ազգային եւ պետական շահերի հաշվին մեզ որպես մանրադրամ օգտագործելով։ Հիմա անդրադառնալով երեկվա մամուլի ասուլիսին, Լավրով արդեն Միրզոյան, այստեղ նույնպես այդ 3+3-ը ձևակերպվեց, ճիշտ է, Միրզանը փորձեց ավելացնել, որ այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ պետք է լինի այդ երանախագահների ձևաչափում, Լավրով դրան չանրադարձավ, այսինքն ոնց որ ժամանակին էր անտեսում այդ դրույթը, այնպես էլ այստեղ նախորդ հանդիպման ժամանակին էր, հա, նույնպես դրան չանրադարձավ։ Բայց այստեղ շատ կարևոր մի այլ բան կա։ Բոլոր շեշտադրումները, որոնք կան, բոլոր անխտիր շեշտադրումները ռուսների Լավրովի կողմից արտահայտված եւ հայկական կողմը ներկայացնողների կողմից ընդունված, եւ ոչ միայն ընդունված, այլ նաեւ առաջարկված, որովհետեւ դա ընդհանրական ոնց որ դրույթ է, դա հայկական պետության, պետականության եւ հայկական միջազգային սուբյեկտայինության եւ ընդհանրապես հայկականության հաջորդական հանձնումն է։ Որոնք են դրանք։ Խոսք եղավ բաների ապաշրջափակման մասով, խոսք եղավ սահմանագծման սահմանազատման մասով, խոսք եղավ խաղաղության պայմանագրի վերաբերյալ, ամեն ինչի մասին խոսք եղավ, բայց այդ ամեն ինչում հաջորդական հանձնվում է ամբողջ հայկականը տարածաշրջանում։ Եվ հիմա արդեն գանք ձեր հարցին։
Քանի որ ամբողջ հայկականը տարածաշրջանում հանձնվում է, եւ հանձնվում է հայկականը, իսկ հայկականը մենք դիտարկում ենք դա ընդհանրական Հայաստան է ներառել Արցախը, հանձնվում է նաեւ Արցախում։ Եվ Փարուխի եւ Քարագլխի այդ դեպքերը հենց դրա անմիջական դրսևորումն էր, երբ որ ռուսական ռազմական ներկայության ներքո հանձնվեց հերթական հայկական գյուղը, եւ այդ հայկական գյուղի բնակիչները այլ հիմա չեն կարողանում գյուղի հետ գնալ, նույնիսկ չեն կարողանում, ինչքան ես եմ հասկանում, գնալ եւ իրենց գույքը վերցնել, այնտեղ դա թուրքական վերահսկողության տակ է ռուսական ներկայությամբ, եւ նույնն էլ փաստորեն ինչքան ես հասկանում կատարվում է Քարագլխում։ Այսինքն շարունակվում է հայկական ազգային եւ պետական տարածքների հանձնումը, հանձնումը թշնամուն։ Այնպես որ եթե մենք սենց շարունակելու ենք, իսկ մենք սենց շարունակում ենք, ապա տեսանելի է, որ Հայաստանը անունով չէ, այլ էությամբ որպես հայկականություն շարունակում է ջնջվել տարածաշրջանից։ Հայկական գործոնը հենց դրանով է։ Փարոխի դեպքերի վերաբերյալ ես երևի այսպես երկրորդը ինչի եմ ուզում, ինչի եմ ցանկանում այդպես ուշադրություն սեղորել, որովհետև ես նախորդ իմ հարցի ժամանակ ասացի, որ դե փորձում են ներկայացնել, որ իրականում Թուրքիան Ամերիկայի դաշնակից եւ ինքը այդտեղ դուրս չի գալի այդ տասնամյակների եւ նաեւ մասնավորապես հիմա ընթացքում, բայց եւ մեր դարա որ հազարամյա կամ չգիտեմ այսպես մի հազարամյա չէ, բայց հարյուրամյա դաշնակիցները հարյուրամյակների հա 300 տարի առնվազն իրենք են պահում, իրենք եթե հիմա չլինեն, չգիտեմ Արցախի են հատվածը չի լինի եւ այսինքն այս իրավիճակն են, եւ սա ներկայացնում են հայությանը եւ ըստ էության ձևավորում են կեղծ օրակարգ, իսկ մեր հաղորդաշարի այս պայծառության մասնավորապես հաղորդաշարը ազգային օրակարգ, եւ այդ օրակարգերը մանիպուլյատիվ այդ կեղծ օրակարգերը փշելու կարծում եմ ես լսողների եւ նաեւ ամբողջ հայության հատվածում առաքելություն ունենք մենք առաջի հերթին եւ նաեւ հաղորդաշարը։ Հիմա ինչ է կատարվում եւ ինչ կատարվեց Փարուխում ըստ էության հայկական զորքերին, չէ՞ որտեղ շատ տարածված բան եղավ, հայկական զորքերը դուրս եկան, մտան թուրքական զորքերը, եւ դա տեղի ունեցավ ադրբեջանական, այսպես ասենք, զորք, եւ դա տեղի ունեցավ այնտեղ տեղակայված ռուսական տեղակայված ռուսական զորքերի երաշխիքի եւ հանդերձ երաշխիքով հանդերձ այսինքն եւ նրանց վերահսկողությամբ, այնպես որ դա երեք նույնը կատարվում է ամբողջ Արցախի հետ, նույնը կատարվելա կատարվելու է, որովհետեւ եւ Հայաստան, եթե ես ընշանակվի եւ Հայաստանը, եւ ես չեմ Արցախը որը կերպ չեմ առանձնացնում Հայաստանից, ընդհանրական Հայաստանը, այ Արցախը որպես երկրամաս պատանդի կարգավիճակում է, մասնավորապես Արցախում ապրող հայ բնակչությունը նույնպես պատանդի կարգավիճակում է, եւ այդ պատանդի կարգավիճակը պարտադրանք է, եւ դրա տակ շանտաժ կա տարաբնույթ եւ մարդկանց օտարի կամքը թելադրելու եւ նորից նույն բառը օգտագործեն պարտադրելու գործընթացը։ Բոլոր այլընտրանքները բացառելու մանիպուլյատիվ հնարքներ եւ ցույցելու, որ ես մի տարբերակն եմ, եւ ստիպում են մեզ, որ մենք սпасարկենք օտարի շահերը։ Հիմա մի բան եմ ասեմ այդ համատեքստում, երեք Լավրովը ասեց հետեւյալը, որ այդ Փարուխի հարց բան կլուծվի, երբ որ այդ համանագազման համանազատման հարցերը կլուծվի։ Այ ոգևորություն եղավ, տեսեք, ինչ ասում մեծն Լավրովը, բան, բայց հետո ինչ որ ուղումներ արեցին, ադրբեջանցիք էլ մի քիչ գրմռացին, բայց հարցը դա չի, ինչ ասում Լավրովը։ Լավրովը ասում է, այն ինչ որ բոլորս գիտենք, ով որ չգիտի, մենք փորձում ենք իրան իրենց ներկայացնել այս իրավիճակը, իսկ ովքեր գիտեն, բայց կեղծում են իրենց մասին չարժել խոսել, հիմնականում իմացողները կամ ուղիղ շիտակ ասում են այն ինչ որ կա, կամ էլ փորձում են մանիպուլացնել հայությանը։ Հիմա իսկ ինչ գիտենք, գիտենք հետևյալը, որ իրականացվում են սահմանագծման եւ սահմանազատման նախապատրաստական աշխատանքներ, գիտենք, որ խմբի առաջին հանդիպումը եղել է, հայտարարեցին, որ խմբի երկրորդ հանդիպումը լինելու է Մոսկվայում, արդեն գիտենք, որ ռուսները տեղ ունենալու են խորհրդատվական դեր, թե եվրոպացիք ինչ դերակատարում են ունենալու այդտեղ մրցակցություն կա ռուսների եւ եվրոպացիների միջեւ, թե ով է վերահսկելու Հայաստանի հանձնումը, ով է վերահսկելու, ով որ վերահսկի, նա ամենամեծ բոնուսը կստանա, այսինքն ռուսները փորձում են թուրքերի հետ միասին վերահսկեն, եվրոպացիք փորձում են իրանց խաղը խաղալ, իրանք վերահսկան, ռուսները բողոքում են, թուրքերը փորձում են երկուսի արանքում տեղավորվել, այդ խաղը ընթանում է,
Այդ ինչու՞ նա հարցը լավը ասում է, որ այդ գործընթացում բանը հարցը կլուծվի։ Իսկ այդ գործընթացում ի՞նչ հարցը լուծվելու։ Հարցը լուծվելու է հետևյալը։ Եվ այսօրվա նաև անդիմադիր շարժման ներկայացուցիչները չեն ասում նրա մասին, որ եթե հարգար ժաններս, դա սովետականացված քարտեզներով է, ապա հարցը հստակ է լուծվում։ Սիկա, սկզբից հարցը հստակ է լուծվում։ Եթե անգամ ինքնորոշման կամ չգիտեմ ինչ հարցերի տիրույթում Արցախի կարգավիճակի ինչ որ դրույթ մնա, որը հետո բանակցվելու է կամ չի բանակցվելու կամ ինչ է լինելու, դա դժվար է ասել, բայց հարցը հստակ է լուծվում։ Սովետականացված քարտեզներով կա լղիմ, չկա մնացած հայկական տարածքները, մնացած հայկական տարածքները Կարսի պայմանագրի համապատասխան որպես շարունակություն Մոսկվայի պայմանագրի գտնվում է Ադրբեջանի եւ Թուրքիայի տարածքներում, եւ եթե այդ քարտեզներով սահմանագծում եւ սահմանազատում է լինելու պարզա, Լավրովի ասած հենց այնա, որ այդ հարցը կլուծվի, միան հանգստացեք, կլուծվի եւ դուք էլ հարցեր չեք ունենա, թե փարոխը հայկականն է, թե ադրբեջանականն է։ Այդ պարզա, որ այդ սահմանագծումով փարոխը դառնալու է ադրբեջանական, անգամ եթե դա լղիմի շրջանակներում լինի։ Այո։ Որովհետեւ այդ խնդիրն է հիմա փաստացի կամ փորձում կարգավորվել, եւ Միրզանի խղճուկ փորձերը անդրադարձ կատարել այդ երանախագահների ձևաչափին մերժվում են։ Մերժվում են, եւ եթե նորից այն շարունակվի, մենք ունենալու ենք այդ վերջնավիճակը, որը Հայաստանի ընդհանրական պետության եւ պետականության կորցանման արձանագրումն է լինելու։ Ասեք, պարոն Հակոբյան, մենք խոսում ենք, որ ամբողջ պրոցեսը եւ բանակցային գործընթացի տրամաբանության մեջ եւ հայտարարությունների եւ առաջարկությունների ընդորում երեք կողմերի են։ Մեր հանձնելու մասին է։ Եվ այդ ամեն ինչը ըստ էության գրվել է, չէ՞, նոյեմբերի 2020 թվականի նոյեմբերի 9-ի այդ համաձայնությունը Եռակողմ հայտարարել դրան մեջ։ Կետարկետ գրված է այդ ամեն ինչը։ Հիմա մենք բազմիցս սրա վերաբերյալ մեր դիրքորոշումը արտահայտել ենք եւ վերջում էլ քուսակցության խորհրդի հայտարարությանը կրկին հստակ ասացինք։ Հիմա արդյոք այդ ամենի չի հիմքը, հենց այդ ամեն ինչին ընթացող process-ներին վերաբերմունք արտահայտելու, հենց չեն սկսում այս համաձայնության նկատմամբ դիրքորոշումը արտահայտելուց։ Լավ, եթե ինչի համար են պայքարում, ինչ են նպատակը։ Հենց հարցը դրանում է, որ պետքա հստակ, նույնիսկ եմ ասում, եւ շիտակ դիրքորոշում հայտնել, և այդ երրակողմ համաձայնությունների Պուտին Ալիև Փաշինյան վերաբերյալ, և Կարսի պայմանագրի և Մոսկվայի պայմանագրի վերաբերյալ։ Տեսեք, եկեք տեսանելի դարձնենք իրավիճակը, որպեսզի մարդիկ, ովքեր մեզ լսում են, իրանց մոտ էլ որևէ անորոշություն չմնա։ Ինչ ունենք։ Ունենք Ադրբեջանի և Ռուսաստանի միջև դաշնակցային հարաբերությունների վերաբերյալ հռչակագիր։ Այո։ Ունենք, ոնց որ իրանքին ասում, շուշվա դաշնակցային հրդբանը, հրճակագիրը կամ պայմանագիրը Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև։ Ունենք Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև եղբայրության եւ բարեկամության պայմանագիրը 21 թվականի, որը առ այսօր գործում է։ Մենք ունենք այդ երանգյունին եւ դրա մեջ մենք տեղավորվել ենք եւ ուզում ենք ինչ-որ մի բան ենք։ Մենք վերջապես, եթե այդ արտաւոր երանգյունից դուրս չգանք, մենք որևէ խնդիր չենք կարողանալու լուծել։ Որևէ խնդիր, մենք մտել ենք դրա մեջ եւ ասում ենք, որ այ մեր այսինչը մեր բանա դաշնակիցն է, այն մեզի հետ պետք է բան մեր հարցերը լուծենք առանց բաների, առանց նախապայմանների, այն մեզ հետ երեք կողմից մեզ դարձրել են օբյեկտ եւ մեզ որպես օբյեկտ օգտագործում են եւ մեր բոլոր շահերը եւ մեր բոլոր խնդիրները լուծում են իրենք իրենց ուզած նպատակների շրջանակում, իրենց արձանագրած եւ հայտարարած նպատակների շրջանակում։ Ինչքան կարելի է, ինչքան կարելի է, դու ունես Ռուսաստան, որը դաշնակցային հարաբերություններ, բարեկամության եւ եղբայրության հարաբերություններ ունի քու թշնամի երկրների հետ, թշնամի երկրների հետ, եւ որևէ կերպ դա չի թաքցվում։ Հիմա փոխանակ դու որպես երկիր, դու որպես հայություն ասես Ռուսաստան, եկեք նստենք, մի հատ հասկանանք ինչ է կատարվում։ Չի կարա մեկը դաշնակից լինի եւ քեզ եւ քու թշնամիներին,
Որոնք ուզում են քեզ ոչնչացնել։ Եկեք հասկանանք ինչա կատարվում։ Եկեք նորից համադրենք մեր շահերը ազգային եւ պետական։ Եկեք նույնիսկ վերաձևենք մեր միջպետական եւ միջազգային, եթե կուսեք, հարաբերությունները։ Ոչ թե այդ հարցերը չլուծած գորգրանք եղբայրությունից, հավերժ եղբայրներ ենք, ի՞նչ հավերժ եղբայրներ ենք, կամ ի՞նչ հավերժ բարեկամներ ենք, երբ որ մենք այս վիճակում ենք, եւ մեր հավերժ բարեկամ դաշնակիցը, դաշնակիցը մեր թշնամիների հետ, եկեք այդ իրողության հետ առերեսվենք, հերիքա կեղծենք, հերիքա մանիպուլացնենք, հերիքա սուտ խոսենք, հերիք է։ Այո, եւ ի վերջո այդ նույն զերասածը պետք է անել նաեւ այլ տարածաշրջանային եւ աշխարհքաղաքական բևեռներ հետ, որոնք ի վերջո, որոնց հետ էլ հնարավոր է շահերի համադրում։ Այդ նույն խոսակցությունը պետք է ունենանք առաջին հերթին իրենց հետ, երկրորդ հերթին, չգիտեմ, այլ ուժերի հետ, կլինի Իրան, կլինի, չգիտեմ, Ամերիկա, կլինի Չինաստան, բայց մենք այդ իրողությունը պետք է առնենք, չէ՞, որն իրողությունից առնչվելուց առաջ մենք մեր ազգային խնդիրները, օրակարգերը պիտի ձևակերպենք։ Ինչի շուրջ ենք բանակցել։ Օրինակ նույն այդ տարբեր կենտրոններից ցանկացած հետ ի՞նչ ենք խոսելու։ Խոսելու ենք, որ երբ ենք հանձնում փարուխը, թե խոսում ենք երբ ենք վավերացնելու, կարսի ու վերջնականացնելու, ինչի մասին ենք զրուցելու։ Ամբողջ հարցը հենց դրանում է, որ մինչև Հայաստանում չլինի, ինչպես բազմաթիվ անգամ մենք ասել ենք ազգային օրակարգը հայտարարել դրա մասին, չլինի ազգայնական իշխանություն, այդ խնդիրները լուսման ենթակա չեն։ Պարզապես լուսման ենթակա չեն։ Հայաստանում գործում է Նիկոլ Փաշինյանի վարչակարգը, որը հերթական վարչակարգն է Հայաստանում գործող օտարի շահերը սպասարկող տասնամյակներ շարունակ օտարի շահերը սպասարկող իշխանության ընդհանական իշխանական համակարգի եւ մինչեւ այդ համակարգը դուրս չմղվի, ամբողջապես դուրս չմղվի մեր քաղաքական պետական տիրույթից, մենք մեր խնդիրները չենք կարողանալ լուծել, չենք կարողանալ, թույլ չեն տալու։ Որտեւ օտարը, որը իշխում է այսօր Հայաստանում, օտարը ես էլ եմ ասում, հավաքական օտարի նկատի ունեմ։ Հավաքական օտարի նկատի ունեմ։ Օտարը, որը իշխում է այսօր Հայաստանում, բնականաբար նա թույլ չի տալու, որ Հայաստանում սկսեն գործել որևէ վարչակարգ, գործի ելնելով հայկական շահից, ոչ թե օտարի շահից։ Պետք է ուրեմն օտարի իշխանությունը կազմալուծել Հայաստանում, դուրս մղել, ձևավորել հայկականության հենքով ազգայնական իշխանություն, ազգային պետություն, նոր պետություն եւ սկսել հայության հարցերը լուծել։ Ուրիշ տարբերակ չկա։ Բոլոր արատավոր դարեր շարունակ ընթացող արատավոր ձևաչափերից մենք պետք է կարողանանք դուրս գալ։ Սա է հարցի լուծումը։ Ուրիշ լուծում պարզապես տեսանելի չի։ Ուրիշ լուծումը մեր վերջնական ոչնչացումն է։ Մենք նաև այդ դրա մասին էլի արդեն տևական ժամանակ է բազմիցս հայտարարում ենք, որ այդ պրոցեսը հնարավոր է միմիայն ազգային ազատագրական պայքարով։ Իհարկե ազգային ազատագրական պայքարով իր ժամանակին տվյալ իրավիճակին բնորոշ գործիքակազմը, որը համապատասխանում է նորմերին ազգային ազատագրական պայքարի բովանդակության մեջ, բայց այդտեղ մի կարևոր բան կա, որ նորից ուզում եմ մեզ լսողները դա լսեն, հա, որպեսզի դա հասկանան նաև։ Հետևյալն է, երբ որ մենք դրա մասին ենք ելի ասել, երբ որ մենք ասում ենք ազգային ազատական պայքար, մարդիկ այսպես չեն կարողանում հասկանալ, որ օրինակ ազգությամբ կամ այն մարդկանց ազգանունը, ում յանով է վերջանում, իրենց դեմ հնարավոր է ազգային ազատագրական պայքար, այսինքն այս իշխանական համակարգի տարբեր վարչախմբեր կամ չգիտեմ տարբեր ուժեր եւ այլ եւ այլն արհեստական իբրև թե օրակարգի ձևավորելու մեկը մյուսի դեմ եւ այլն եւ այլն մարդկանց ներառելով այդ արհեստական կեղծ օրակարգի մեջ շեղում են եւ տպավորություն ստեղծելով, թե օտարների կողմից վերահսկվող որևէ միջոցառման միջոցով հնարավոր է ազատագրվել օտարներից, կամ որևէ մի բան, որ ազգային ազատագրական պայքարի բովանդակությունից դուրս է, այդա որ անենք, օրինակ ռացիոնալ ճիշտ որոշումների իման անելու կփրկվենք։ Գիտեք, սա անհնար է, պետք է վերջո հայությանը հասցնել սա։ Խնդիրը նանում է, որ մենք հասել ենք իրականում բախտորոշ վիճակի։ Բախտորոշ վիճակ է, եւ այդ վիճակում անհրաժեշտ են բախտորոշ քայլեր, անհրաժեշտ են կոշտ քայլեր, անհրաժեշտ են քայլեր, որոնք իրենց մեջ սեթեվեթանք չունեն, որոնք իրավիճակին համապատասխան են, որոնք համապատասխանում են այն սրությանը իրավիճակի, որում մենք գտնվում ենք։ Եվ դա վերաբերվում է, նորից եմ կրկնում, եւ ներքաղաքական խնդիրներին, եւ արտաքին քաղաքական խնդիրներին։
մի քիչ առաջ մենք խոսում էինք նրա մասին, որ քանի դեռ հայկական կողմը ներկայացնողները անընդհատ շարունակ գնում են հայկական շահերը պետական եւ ազգային զիջելով, ապա դրսի բոլոր խաղացողները փորձելու են դրանից օգտվել։ Բնական է, մենք արդեն խոսեցինք, որ թուրքերը ռուսների հետ փորձում են դրանից օգտվել։ Մենք խոսեցինք, որ եվրոպացիք փորձում են իրենք նույնպես դրանից օգտվել, մրցակցելով ռուսների հետ, թե ով է վերահսկելու գործընթացը։ Տեսեք, այստեղ խնդիրը այն չի, որ ռուսը լավն է եվրոպացին, վատն է կամ եվրոպացին լավն է, ռուսը վատն է։ Ոչ, խնդիրն այն է, որ մենք մեր մեջ մեր խնդիրը չենք լուծել։ Հարցը դրանում է, մենք չենք կարողանում հայկական ազգային եւ պետական շահը ներկայացնող իշխանություն ձևավորել, եւ այդ իշխանությունը կարող է լինել միայն ազգայնական, իսկ օտարի շահի դեմ եւ օտարի իշխանության դեմ պայքարել միակ ձևը ազգային ազատագրականն է, ազգային ազատագրականը, որովհետեւ օտարից դու ազգը պետք է ազատագրես, օտարից դու հայրենիքը պետք է ազատագրես, դա ազգային ազատագրական շարժում պետք է լինի, պայքար պետք է լինի իրեն հատուկ բոլոր ձևաչափերով։ Սա է, որ մարդիկ պետք է հասկանան, կիսատ պռատ լուծումներ այլևս հնարավոր չեն, կամ եթե մենք գնում ենք կիսատ պռատ լուծումները, ապա պետք է գիտակցենք, որ մենք ձանով փորձում ենք ավարտի բերել հայկական պետությունն ու պետականությունը։ Այդ գիտակցությամբ գնանք պամիդորի տրամաբանությամբ, ստամոքսային տրամաբանությամբ եւ զիջենք ամեն ինչ, հույսով, որ գոյատևելու ենք, այս անգամ այլևս դա էլ չի լինելու։ Եվ այդ գոյատևման հնարավորությունն էլ չի լինելու։ Հնարավորությունը չի լինելու ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհի ցանկացած այլ կետում։ Այդ հնարավորությունը հայ անունը կրող մարդկանց չեն տալու։ Անգամ եթե անունը փոխեն, գալու են եւ հասնեն եւ հիշեսնեն, որ դու հայ ես եւ քեզ այս ճակատագիրն է հիմա սպասում։ Եվ կարծում եմ ազգային ազատագրական պայքարի առաջին ամենակարևոր փուլը հենց այդ օտարների շահերը սպասարկող իշխանական համակարգից ազատվելն է ի վերջո։ Որովհետեւ այդ օտարների իշխանությունը, Հայաստանում կամ ազդեցությունը այդ համակարգի միջոցով է, չէ՞, իրականացվել։ Դե բնականաբար, եւ այդ համակարգն է, որ եւ այդ համակարգի միջոցով էլ ազգային այդտեղ բան է գալիս, նոնսենս են գալիս, մեկ էլ ասենք իշխանական համակարգից 30 տարի ձևավորած, կողմ մեկ էլ այդտեղ եթե ասենք փորձեն այդպիսի հայտեր ներկայացնել, սա էլ պետք է մարդիկ հասկանան։ Չէ, դա հիմա ամբողջ խնդիրը դրանում է, որովհետեւ ինքը համակարգը բավականաչափ լավ ձևավորված է, ինքը բավականաչափ փորձարկված է, այդ ձևի մեջ ինքը բյուրեղացած է ինչ-որ իմաստով, եւ ինքը բազմաշերտ է։ Այսինքն տարբեր շերտերով տարբեր ներկայություններ կան եւ տարբեր ձևաչափեր եւ գաղափարաբանություն ճակերտներում կրողներ կան։ Այս մեկը հիմա պահանջարկված է, սայն օգտագործում, մյուսն է պահանջարկված, մյուսն են օգտագործում, երրորդը, չորրորդը։ Բայց բոլորը ելնում են համակարգի շահից, որը սպասարկում է օտարին։ Այսինքն այդ գիտակցությունը պետք է ունենալ եւ պետք է, երբ որ մեկը գալիս է եւ ինչ որ մի բան է ասում, ամենալավ օրինակը դրանից փայլուն օրինակ կարծում չկա, դա Նիկոլ Փաշինյանն է։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը տասնամյակներ շարունակ 20 տարուց ավել ապազգային հակահայկական, հակապետական թեզեր էր շրջանառում, դրա մասին ելույթներ էր ունենում, դրա մասին գրառումներ էր անում, եւ հետո եկավ եւ ասեց, ես ամենաազգայինն եմ, նրանք ովքեր դրան հավատացին, այդ մարդիկ ուրեմն չունեն հմտությունը, ունակություն եւ ցանկությունը ամենակարևորը տեսնել, թե այս մարդը ինչ ուղեգծով է եկել։ Նաց տեսնեն այս մարդը միչև այս վերջի պահի ասածը, միչև այդ ինչ է ասել, տարիներ, տասնամյակներ շառնակ, միչև այդ ինչ է աղարել, տարիներ, տասնամյակներ շառնակ, եւ եկան եւ գնացին եւ եկան այս հանգրվանին, կործանման հանգրվանին։ Հիմա նորից բազմաթիվ այդպես գործիչներ կան, որոնք դուրս մեկը դուրս է գալիս, ասում է ես ազգայնականն եմ, մեկը դուրս է գալիս, ասում է ես ազատականն եմ, ինչ ասես ասում են։ Նա տեսեք այդ մարդիկ ովքեր են, ինչ հետագից, ում կողքն են կանգնել, ում շահերն են պաշտպանել, ինչ են արել, ում համար են արել։ Նա տեսեք, հետո շարունակեք իրանց հետևից գնալ կամ չգնալ, գիտակցեք, այսինքն եթե դա գիտակցված ընտրությունն է, դա ուրիշ բան, բայց թույլ մի տվեք, որ հերթական անգամ ձեզ մանիպուլացնեն։ Խնդիրը հետևյալն է, մենք այսօր կրկնվում են ծանրագույն վիճակում ենք, բայց դա չի նշանակում դա լուծում չունի, ունի լուծում, ունի լուծում այն պարագայում, երբ որ հայ ազգը այստեղ շեշտադրումը հստակ պետք է լինի, հայ ազգը իր ճակատագրի կերտումը վերցնում է իր ձեռքը
Եվ սկսում ենք դա կյանքի կոչել։ Այդ բaragan մենք էս իրավիճակից դուրս կգանք եւ կսկսենք քայլ առ քայլ ժամանակի մեջ իհարկե վերականգնել բոլոր տեսակի կորուստները, որ հայությունը ունեցել է վերջին դարերի շրջանակում։ Առավելագույնը դրա համար հնարավոր անել, դա կարճ ժամանակ չի, միջին ժամանակ չի, դա երկարաժամկետ ճանապարհ է, բայց պետք է այդ նիշերը դնել, նպատակները հստակեցնել, վերականգնել մեր պետությունն ու պետականությունը, վերականգնել մեր միջազգային սուբյեկտայնությունը եւ սկսել քայլել։ Այս վերջի դիտարկումն էլ ես շատ կարևորում, ինչու՞ պարոն Հակոբյան, որովհետեւ մարդիկ, մեզ լսող մարդիկն է, շատ արձագանքեր եղել, որ հա ճիշտ եք ասում եւ այլն, կամ մենք անընդհատ լսում ենք դրա մասին տարբեր ուժերի կողմից, հա, օրինակ դուք էլ եք սա ասում, իրանք էլ են սա ասում, նրանք էլ այդպես ասում, բայց ինչի՞ չեք իրար հետ անում, կամ մենք ինչ հավատանք, մենք ինչ իմանանք, ի վերջո դուք եք ճիշտ ասում, թե նրանք են ճիշտ ասում, ձեր ասածը, ընդ որում դա մենք դրա մասին էլի բարձրացնենք, որ հետեւյալն է, ասածից բացի պետք է նայել այդ մարդկանց, ինչ են արել, նորից կրկնեմ ձեր ասածը, ում հետ են արել, ինչի համար են արել, ոնց են արել, ի վերջո այդ իրենց արածից հետո ով է օգտվել, ինչ եղել եւ այլ եւ այլ լիքը բաներ, դրանից դու պաշկը դառնա այն մարդը, որ հիմա ասում է ես ազգայնական եմ, օրինակ 90-ական թվականներին ինչ էր անում, երբ որ շարժանառվում էր այն թեզը, որ հայկական կամ ընդհանրապես հայկական ազգայնականությունը կեղծ կատեգորիա է, ինչ էր անում այդ մարդը, կամ երբ որ որոշում էին, որ պետք է հանձնվեր ամեն ինչ մեր կենսատարածքները, որոշում են, որ պետք է հանձնեն, գնում են ստորագրելու, այդ ժամանակ այդ մարդիկ ինչ դիրքորոշումների եւ այլ եւ այլ եւ այլ, այս ամենը չի, եթե պարզվի մարդիկ վերլուծեն Պարսկա դառնաչի ինչ է դրված խոսքի տակ։ Բնականաբար եւ այստեղ մյուս կարեւոր շատ բանը կա, օրինակ մեր վերջի հայտարարությունը, որ մենք շրջանառել ենք կապած եւ արտաքին քաղաքական եւ ներքաղաքական զարգացումների մասին, մենք հատուկ շեշտել ենք եւ նկարագրել ենք այն կարմիր գծերը, որ մենք որպես ազգային օրակարգ կուսակցություն ունենք, մենք այստեղ նշել ենք այն կարմիր գծեր ասացի ներքո, մենք նշել ենք արժեքները եւ նպատակները։ Մենք ասել ենք, թե որոնք են այն նպատակները եւ որոնք են այն սկզբունքները եւ որոնք են այն արժեքները, որին մենք պետք է հետամուտ լինենք։ Եվ երբ որ մեզ ասում են, ինչի եք չեք միաբանվում կամ ինչի եք միաբանվում, մենք հստակ ասում ենք, որ միաբանումը չի կարող լինել անձի շուրջ, միաբանումը չի կարող լինել անգամ որևէ ուժի շուրջ, միաբանումները ցանկացած կամ միաբանում հանուն միաբանում, հա, կամ միաբանում հանուն միաբանում, կամ միաբանում ի դեմս ինչ որ մեկի, ի հեճուկս ինչ որ մեկի, այտենց պետք չլինի։ Միաբանումները հնարավոր են միայն նպատակներով, սկզբունքներով եւ արժեքներով, երբ որ կա ընդհանրություն, կարան լինեն տարբեր մոտեցումներ, բայց հենքային դրույթների շրջանակում, եթե կա ընդհանրություն, ապա այդ մանատիպ միաբանումները հնարավոր են եւ արդյունավետ են։ Իսկ մնացած ամեն ինչը ոչ։ Մնացած պարագաները մենք արդյունքի չենք հասնում, ոնց որ չենք հասել մինչեւ այսօր։ Եվ այդ բոլոր չակետավոր միաբանումները ի վերջո շմի փուլի կամ պայթում են կամ ներսի արկիական միջոցով եւ բերում են հերթական հիաստափությանը ի դեպ, որտեղ եւ հերթական կորուստների, հերթական կորուստների եւ պետական մակարդակով հերթական կորուստների եւ ժողովրդի տրամադրության մակարդակով։ Ամենակարևոր երևի դա է, որտեղ մարդիկ, պատկերացրեք, հայությունը 30 տարի անընդհատ ապրում է այդ հիաստափությամբ, անընդհատ ինչ-որ հիաստափություն է ունենում։ Եվ վերջո մարդկանց մեջ չի, միգուցե դա լինի միտումնավոր, հա, ասենք որ բանա, գիտեք ոնց է, բնական է, երբ որ մանիպուլյատիվ գործիքները օգտագործում են, երբ որ մարդկանց շեղում են հիրողությունից, որ մարդկանց թույլ չեն տալիս հիրողության հետ առերեսվել, ինչքան էլ դաժան լինի այդ հիրողությունը, այլ սնում են կեղծ սին հույսերով, բնականա դա հենց այնպես չի արվում, դա արվում է հենց այն պատճառով, որ արդյունքում մարդկանց պայքարի ոգին կոտրվի և բոլոր հնարավոր պարտությունները, այդվում ռազմական պարտությունը, որը մենք ունեցանք պատերազմի երկրորդ փուլում, հենց այդ նախապայմաններով ձևակերպված եղել, հենց այդ նախապայմաններով։ Եվ այստեղ նույնպես, քանի որ մենք անդրադարձանք դրան, ասենք հետևյալը, որ հիմա քարոզ է գնում փաստորեն սահմանագծման, սահմանազատման տիրույթում, ճանապարհների ապաշրջապակման տիրույթում, խաղաղության պայմանագրի փոքր-մոքր ինչ-որ նախապայմաններ դնելով տարբեր ուժերի կողմից, բայց ընդհանուր առմամբ տարբերությունները տեսանելի չեն, իսկ դա ընդհանուր առմամբ նույնիսկ նշանակում է ճանաչել որպես վերջնական այ պատերազմի այս փուլի արդյունքները, այսինքն մեր պարտությունը ճանաչել որպես վերջնական,
Եվ դա արձանագրել էս կամ այն պայմանագրերով կամ վերջնական խաղաղություն պայմանագիր կլինի, թե դրան նպաստող այլ փաստաթղթեր կլինեն, կարևոր չի։ Ազգային օրակարգ ուսուցակցությունը մի անգամ չի որ ասել, որ մենք չենք ճանաչում պատերազմի այս արդյունքները որպես վերջական, վերջնական։ Մենք ճանաչում ենք, որ մենք պարտվել ենք պատերազմի այս փուլում։ Ինչ պատճառներով։ Հա, պատճառները առանձին քննարկման ենթակայն, բայց մենք չենք ճանաչում, որ սա վերջնական է։ Եվ մենք դրանով էլ անգամ չենք զիջելու մեր թշնամուն, որը 27 տարի առաջ պարտվելով հանդերձ չճանաչեց այդ արդյունքները որպես վերջնական։ Թշնամին կարող է դա անել։ Մենք դրանից զերծ ենք, մենք դրանից զուրկ ենք, մենք չենք ճանաչում որպես վերջնական։ Եվ միջնաժամկետ, եթե անհրաժեշտ է երկարաժամկետ, պատրաստվելու ենք, որպեսզի կորուստները վերականգնենք պատերազմի այս փուլի։ Եվ պատրաստելու ենք եւ մեզ, եւ մեր պետությունը համընդգրկում պատերազմի, եթե դրա անհրաժեշտությունը լինի, առավել եւս, որ այդ պատերազմը այսօր շարունակվում է, իդեմս հիբրիդային պատերազմի։ Մեր թշնամիները մեր նկատմամբ վարում են հիբրիդային պատերազմ, նպատակ ունենալով վերջնականապես կապիտուլացնել Հայաստանը եւ հայությանը։ Մի փուլում տակ պատերազմ, մի փուլում տարբեր գործիքներ օգտագործել, մենք դա մասին բարբերաբար խոսել ենք, բայց դա նպատակը վերջնական կապիտուլացիանը հայության եւ Հայաստանի, որպեսի հայությունը եւ Հայաստանը հայկականությունը, ինչպես եւ ես ասացի, որպես գործոն դուրս մղվի մեր բնորանից, հայկական լեռնաշխարհ բնորանից։ Արևմտյան Հայաստանում իրենց մոտեցմամբ արդեն վերջնականացրել են այդ խնդրի հիմնարկումը, մեծ մասում։ Արևելյանի մեծ մասում հիմա մնացել է Հայաստանի այս տարածքը, Արցախը ներառել, եւ հիմա այդ խնդիրն են փորձում լուծել։ Մենք դա թույլ չենք տալիս մեր ուժերի ներածի չափով եւ դրանից ավելին, եւ կոչ ենք անում հայցանը այս սկզբունքները եւ այս արժեքների շուրջ միաբանվել։ Հենց այս ասացի շրջանակներում ուզում եմ բարձրացնել այն մանիպուլատիվ թեզը, որով փորձում են հայցանը այս լավ այդ բառն օգտագործան վախեցնել կամ չգիտեմ, այո, եւ առաջի հարցը, որ լինում է այդ պարագայում ազգային օրակարգ ուսակցության ներկայացուցիչների զորով, որ բարձրացնում է դա, հետեւյալն է։ Հա, դուք պատերազմ եք ուզում, այդ ամեն ինչը, որ դուք ասում եք, նոյեմբերին չենք ճանաչում, չգիտեմ, խաշի բան, ու ապորին ենք հայտարարում, որովհետև ինքը փաստ է, որը կա, բայց դա ապորինի փաստ է, այսինքն ինքը իր գործողությունը եւ իր հետեւանքները ապորինն են։ Ուրեմն դուք բան եք անում, հայության հիմա ինչու են, չէ՞ վախացնում, որ այ եթե դու այս ամենի տակ չստորագրես, եւ ընդ որում ըստ էության տարբեր ձևակերպումները, ոնց որ դուք ասեցիք, իբրև թե ինչ-որ նախապայմաններ դնելով, որոնք եթե մի քիչ խորքային նայեմ ենք, այդ նախապայմանների մեջ էլ անգամ տարբերություն չկա, որ բառախաղեր են եւ ընդհանրապես ոչինչ։ Եվ վերջում ասում են, բայց եթե դու դրան չես համաձայնվում, ուրեմն դու պետք է գնաս ինչ-որ նոր պատերազմ համապայման լինել, այդ նոր պատերազմը քեզի վերջնականաս բան են անելու, չգիտեմ, կոտորել են եւ այլն եւ այլն։ Էս մանիպուլատիվ էլի վախեցնող թեզա, հա։ Տեսեք, նորից խնդիրը հետեւյալն է. Առաջին մանիպուլյացիան նա է, որ պատերազմը ավարտվել է, պատերազմը շարունակվում է։ Սա առաջին մանիպուլյացիան է, պատերազմը ավարտվել է, չի ավարտվել պատերազմը, պատերազմը շարունակվում է։ Ինչպես եմ ես ասացի, պատերազմը ինքը հիբրիդային բովանդակություն ունի։ Հիբրիդային բովանդակության պատերազմը ունի իր գործիքները, այդում ռազմական գործիքը, տնտեսական գործիքը, ժողովրդագրական, մշակութային, գաղափարաբանական, հոգեբանական եւ այլն գործիքներ։ Ամեն փուլում հիբրիդային պատերազմի այդ փուլին հատուկ ամենաարդյունավետ գործիքներն են ձևավորում, բայց ռազմական գործիքը մնում է ուժի մեջ, եւ պարբերաբար մենք հենց հիմա գտնվում ենք ռազմական շանտաժի ներքո, պարբերաբար ռազմական գործողություններ մեր դեպ կատարում այդ թվում Արցախում։ Պատերազմը չի ավարտվել եւ չի ավարտվելու, միջի մենք վերջնական կապիտուլացիա չենթարկվենք, կամ չի ավարտվելու, քանի դեռ մենք երբ որ մենք գիտակցենք, որ պատերազմի մեջ ենք, եւ համարժեք կսկսենք գործել, կգործենք որպես պատերազմող երկիր, որպես պատերազմող ժողովուրդ, եթե մենք տենց գործենք, այդ պարագայում դիմացինը, անկալելով վիճակի փոփոխությունը, անկալելով որ չէ, սրանք հասկացան ի վերջո իրancs այդ ինչ ենք մենք անում, կսկսի ինքն էլ մտածել։ Եվ նորից ես պարբերաբար դա ասում եմ, բայց էլի կրկնեմ, հայտնի թեզը, որ դու պատրաստ ես պատերազմի, դրանով դու պատերազմը կարող ես ոչ միայն կանխել, այլ իրավիճակի փոփոխություն անել, բայց դու պատրաստ չես պատերազմի, քեզ եւ պատերազմը եւ այլ գործիքներով բերելու են վերջնական ոչնչացման։ Չի ասել մեզին, ասել եթե դու ընտրում ես եւ
բացարձակ ճշմարտություն էլ հայտարարության եւ պատերազմի միջեւ ընդդրում ես հայտարարությունը եւ վերջո երկուսն էլ ստանում ես։ Ստանում ես եւ հայտարարությունը եւ պատերազմը։ Ես որոնք կործանարար պատերազմ քո համար։ Հիմա այդ համատեքստում է որ դուք հա ձեր բառը նշում եք որ մենք ի վերջո պետք է կապիտուլացվենք դրանից հետո, հա, այդպես ասենք, ճշնամին մեր կապիտուլացիայից հետո մեզ հանգիստ կթողնի։ Չի հանգիստ չի թողնի։ Հենց եմ ասում, հենց է թեզն այլ է որ իբրեւտե էքսա ստորագրեք, տանկ էս ամեն ինչը, այդ կարտոշկեն կլինի ի վերջո կապիտուլացիայից հետո։ Կա որևէ երաշխիք, որ եւս մի նոր տակ պատերազմի, որտեղ ի վերջո Թուրքիի համար, ճշնամիների համար մեր կապիտուլացիան ո՞րն է, հայկականության ընդհանրական վերացումը, չէ՞։ Հայկականության, ի վերջո ամբողջական վերացումն է, որպես գործոն մեր բնորանում նույնիսկ եմ կրկնվում, մեր բնորանը դա հայկական լեռնաշխարհն է, մեր բնորանում հայկականության վերացումը որպես գործոն, սա ճշնամու վերջնական նպատակը, հայ անունը պահպանելով, բայց հայ բովանդակությունը չպահպանելով, այն ինչ որ ինչի հետ մենք այսօր հենց այսօր առերեսվում ենք։ Հայ կոչվածների մեջ կան հայ բովանդակություն չունեցող բազմաթիվ մարդիկ, հայ բնակչության մեջ հայ անունով, բայց ոչ հայ բովանդակությամբ բազմաթիվ մարդիկ կան, եւ այդ ճանապարհը շարունակվելու է, եւ կարող է հայ բնակչություն կոչվող, հայ անուն կոչվող բնակչություն լինի, բայց ազգությամբ բացարձակ հայեր չլինեն։ Դա այդ նույն պատերազմի ժողովրդագրական ձևաչափն է, որը օգտագործվել է։ Դու սահմանները ճանաչեցիր թուրքերի եւ ադրբեջանցիների հետ, սահմանները բացեցիր, ապա շրջապակում Երևանն հոսքա չէ լինելու, օտարի հոսքա չէ լինելու Հայաստան։ Գալու են Հայաստանի, որը այսօր էլ կա իմիջայլոց, Հայաստանի քաղաքացիությունը ստանալու իրավունքներ են ստանալու, հայ կոչվելու, չլինելով հայր, չեք ապրելու հայր զիջման տիրույթում, չեք կարողանելու ապրել, թույլ չեն տալու ձեզ, որ ապրեք, ավելին ձեր անունը օգտագործելու են հենց ձեր դեմ, սա է լինելով վերջը, պայքար ենք սրա դեմ, թույլ չտանք սա, չհամակերպենք, չհամաձայնենք դրա հետ, թույլ չտանք, որ տարբեր վարչակարգեր օտարի իշխանական համակարգի մեզ բերեն հայության, ես վերջես նույնիսկ դա ասեցի, վերջին էջի փակմանը, թույլ չտանք, դա հնարավոր է միայն ազգային ազատագրական պայքարի միջոցով, դա հնարավոր է միայն ազգայնական իշխանության ձևավորման միջոցով, դա հնարավոր է նոր պետության, ազգային պետության կայացման միջոցով, դա հնարավոր է, դա տեսանելի է, դա հեշտ չի, դժվար է, դա կարճաժամկետ չի, բայց դա է միակ ճանապարհը։ Եվ այդ համատեքստում մարդիկ, մենք դրա մասին ենք, չէ՞, բազմեցս անդրադարձել ենք, որ ի վերջո ազգային ազատագրական պայքարի առաջի էտապը նախ այս ամեն ինչը հասուդարձնելն է մարդկանց, որպեսզի հասկանան, որ դա է ուղին, այլ ուղիներ չփնտրեն, որտեվ դա չկա, եւ նրանք, ովքեր ներկայացնում են, հերթական անգամ խափում եւ մանիպուլացնում են, եւ երբ որ դա արդեն եկել են, ի վերջո ազգային ազատական պայքարի անհրաժեշտությունը ընդունելն էլ երևի, եւ դրան պատրաստ լինելն էլ, չէ՞, ինչ որ մի առաջամարտիկների, այսպես ասենք, սկզբնական փուլում, այ իրենց միգուցե սա նաեւ կոչ է, միգուցե սա նաեւ այսպես է դիմում է, որ նրանք, ովքեր որ անկալել են, սա եւ պատրաստ են, եւ համաձայն են այն կետերի շուրջ, որ մենք հայտարարության մեջ գրել եմ, հայտնենք բովանդակային դարձնում, այ ժամանակն է, որպեսզի կարծում եմ ինչ կոմից արձագանք, ժամանակը վաղուց է, բայց ժամանակը անցած է, բայց այնուամենայնիվ ինչքան արագ մենք կարողանանք միաբանվել այդ արժեքների շուրջ, եւ ինչքան արագ ձեր ասած առաջամարտիկների շերտը կարողանա գիտակցի, որ այլ ուղի չկա, եւ միայն միաբանման եւ այս արժեքային տիրույթում միաբանման միջոցով է հնարավոր փոխել, սկսել փոխել իրավիճակը, այնքան մենք կունենանք ապագայի, իրական ապագայի, ազգային ապագայի, ազգայնական պետության ապագայի, ուժեղ պետության տեսլականի իրականացում, տեսլականի կյանքի կոչում, սա է, կանենք, ունենանք, չենք անի, էլ ումից ուզում եք բողոքեք, ռուսից, եվրոպացուց, ամերիկացուց, անգամ թուրքից, լուծում տվողը մենք ենք, զիջողը մենք ենք, պատասխանատուն եւ մեղավորը մենք ենք, մենք կանենք, հա, այս պատասխանատուն եւ մեղավորը, որովհետեւ մարդիկ, ովքեր ասում են մենք պատասխանատու ենք, բայց մեղավոր չենք, նույնիսկ մանիպուլացնում ենք, ով որ պատասխանատու է, նաեւ մեղավորը, հայությունն է պատասխանատուն եւ մեղավորը այն վիճակի, որում ինքը գտնվում է, ինքն է իր ճակատագրի կերտողը, կկերտի արժանապատիվ լուսավոր տեսանելի ազգային ազգայնական իշխանություն,
ապագա ունենա դա, կկերտի ողորմելի, ոչ արժանապատիվ, օտարի կրնքի տակ ապրելու ապագա կունենա դա։ Ինչ ընտրենք նայել կունենանք։ Շնորհակալ եմ պարոն Հակոբյան, ժամանակն ավարտվեց, երևի թե հենց այդ ամեն ինչ այդ շեշտադրման վրա էլ ավարտենք։ Համախմբումը պետք է տեղ ունենա, ինչպես եւ մենք նշեցինք, պետք է տեղ ունենա ազգայնական գաղափարների շուրջ։ Այն ազգայնական գաղափարները, կետերը, դրույթները, որի հետ համաձայն ենք, ուրեմն այդ սկզբունքների շուրջ պետք է տեղ ունենա համախմբումը։ Ազգային օրակարգը ամենդեպս իր մասնաճյուղը վերցել է եւ տանում է։ Շնորհակալ ենք, կհանդիպենք հաջորդիվ։